Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալենք պատերազմի ամենաթեժ կետում մատաղի սթալի շուղությամբ անխնա պայքար տված կամավոր Ավետի Սավետիսյանը։ Բարև ձեզ, Ավետի, շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ես էլ եմ շնորհակալ հյուրատի։ Ավետի, պատերազմից անցել է 1.5 տարի, սակայն մինչ օրս մենք չունենք դատական ակտով դատարանի վճռով մեղավորներ, ովքեր որ հասցրել են 44 օր շարունակ հայ զինվորը, հայ կամավորը, կռվել են, պայքարել են ամեն մի թիս հողի համար, իրենց այրունով կյանքով են վճարել, բայց այն վերջում ունեցանք այն, ինչ ունենք այսօր։ Դուք եղել եք պատերազմի ամենաթեժ կետերում, եղել եք Մատաղիսում, Թալիշում, ինչն էր, մեկ անգամ դուք ձեր զրույցներից մեկում նշել եք, որ այն ինչ ունենք կազմակերպած անկազմակերպածության արդյունք էր, ինչ էր կատարվում մասնավորապես Մատաղիս Թալիշ ուղությամբ և ինչու մենք հենց առաջին հարվածները հենց այդ ուղությամբ էր։ Սկզբից ասեմ, ես Մատաղիս եղնիկներ ավելի ուղությամբ եմ եղել, Թալիշ չեմ հասել, այդ հատվածում եմ եղել։ Անկազմակերպը ուղղակի ինձ անկազմակերպ ասելով նշանակում է ոչ մի բան չասենք, իրականում շատ մեծ անկազմակերպվածություն կար, որի պատասխանը ոչ մեկ չի տվել ես մինչև ես պա, այո, ցավոք սրտի, ես վերջերս տեսակ մի քանի անգամ փոքրիկ ինչ-որ խմբեր բացահայտվեցին, փոքրիկ դա այդքան էլ փոքրիկ չէ, ուղղակի զուտ բանով իրենց զբաղեցրած դիրքերով փոքրիկ պաշտոններ ունեցող մարդկանց ինչ-որ լրտեսական խմբեր բացահայտվեցին, դրանց դատերը կսկսվի երևի, բայց մեծ հաշվով առաջնագծում եղած այդ անպատասխանատվության համար դեռ ոչ մի երևի թե քրեական գործել չկա հարուցված, որ լիներ գոնե մամուլում կգրվեր կիմանայինք, ու գաղտնի էլ չի, նենցա որ բոլորն է գիտեն, երկու տեղ ա խնդիրը եղել այդ Մատաղիս Թալիշ ուղությամբ և հարավում, Ջաբրայելում ա եղել խնդիրը, ոնց չի, դժվար ա որ պարզել էլի, ասենք ովքեր էին պատասխանատուները, ինչ ճիշտ ժամանակին, ինչ ճիշտ քայլերը չկատարեցին, ասենք քարվաճար եղնիկներում, Մարտունիում ճիշտ քայլերը ճիշտ ժամանակին կատարվեց, կարողացան ճշնամու դեմ առնել, իսկ այդ հատվածում չէ, ինքը բարդ բան չի, եթե ես շարքային քաղաքացի կարողացել եմ այդքան իմանամ հարցու փորձով, եթե պատկան մարմինները ուզենային, հաստատ կիմանային։ Ինչ էր կատարվում կոնկրետ Մատաղիսում։ Մատաղիսում կոնկրետ անկազմակերպվածություն ա եղել, Շունը Տիրոջը չի ճանաչել, իհարկե եղել են նաև հերոսական դրվագներ, հերոսական կերպարներ այնտեղ, ովքեր որ իրանց կյանքի գնով անգամ ինչ որ ժամանակով երկարացրել են այդ անկումը Թալիշ Մատաղիսի, բայց գլոբալ առումով վերնախ հրամանատարական կազմի վերևի մասից սկսած անկազմակերպվածությունն ա եղել, ճիշտ ժամանակին ճիշտ միջոցառումները չեն կատարվել, այսինքն տեղաբաշխումը, զորքի, զինամթերքի ճիշտ չի կատարվել, մատակարարում տեղի չի ունեցել, արդեն կրվի երկրորդ օրվանից մատակարարումը ճիշտ չի կատարվել։ Զինվորներից 18-20 տարեկան զինվորները, ովքեր ցավոք զոհվեցին, անմահացան, նրանց հայրերը խոսում են, որ կոնկրետ Մատաղիսում հրամանատարները թողել են, փախել են ու 18-20 տարեկան տղաներին թողել են անպաշտպան միայնակ ճշնամու հրոսակախմբերի դեմ։ Դու եղել ես այդտեղ և ինչ կասես այս առումով։ Նայեք, հիմա մի շատ վատ տենդես կա, ամբողջ սպայական կազմի վրա ցեղ են շփրտում, իրականում դա այդպես չի, եղել են փախնողներ, ինչպես սպայերի մեջից, այնպես էլ զինվորների կամավորների մոբի, չի կարելի ասել, որ բոլոր կամավորները փախան կամ բոլոր սպայերը փախան կամ զինվորները, երկուսն էլ եղել են, և փախնողներ, և մնացողներ, և թացը չորի հետ խառնելու այր չի կարելի, եղել են սպայեր, օրինակ Միրան ես վերջերս իր մասին հաղորդում էր ագի մեզ, հերոսական ուղղակի մի հատ դրվագներ կա այդ տողի հետ կապված, Դալաքյան Ռաֆի սպայ է հրետ անուն դեղ, միջև վերջ մնացել է ու փառկաստու չի զովել, հիմա էլ ծառայում է, կատարել այն, ինչ որ անգամ իր իրավասությունների ներքո բան տակ չէր, պիտի ինքը չպտի աներ, ես տեսել ա որ չկան, ինքն ա կատարել, ու տենց կան սպայեր, կան հիմա ուղղակի որ տենց գլոբալ ընդհանուր մի ֆոնի վրա են դնում, ասում դա սխալ է, այո եղել են փախնողներ, եղել են որ չեն հասկացել իրավիճակը, չեն կարողացել սթափ գնահատեն, եղել են միջևերջ կանգնող մնացող սպայեր, զինվորներ, ու ծնողներին կարելի ա խնդրել, ուղղակի հորդորել, որ պետք չի բոլորին տենց սպիտակավորում տալ, ու սպայի կերպարը պետք ա մենք հակառակը բարձրացնենք, այն եղած սպայերը, ովքեր որ հայտնի են, ասենք իրանք
հաջողությամբ են կատարել իրենց արժե դրված խնդիրը, պետք է այս մարդկանց մեծարել եւ հանրային լայն շրջանակներին ավելի ծանոթացնել իրենց։ Որ տեսեք, չէ, մեր բանական էլ չի, որ բոլորը փախնող էին, չգիտեմ, վախեցել էին, չէ, հակառակն էլ ա եղել։ Ու հաճախ ավելի հաճախ հակառակն ա հենց եղել, նայեք ընդհանուր գիծը, նայեք պաշտպանական։ Երկու տեղ են տվել խնդիր, երկու տեղում էլ բոլորը չեն փախել, մնացել են, կատարել են, չէ, իրանց գործ։ Այսինքն մենք վերցրել ենք 20% վատը, այն 89-ն էլ ենք հետը վատացրել։ Չէ, 20-ն էին վատը, հա, ընդունեցինք, այդ հարաբերական եմ թիվը ասում, էլի ճնշող մեծամասնությունը լավ են եղել, որտեվ որ նայեք Քարվաճարից մինչև Ջաբրայիլ, երկու տեղ ա եղել խնդիրը մեր։ Այսինքն այդ երկու տեղի սպայրի գցենք կեսը թերացել ա իր գործի մեջ, բայց այն մնացած տեղերը մնացել են, կանգնած են եղել։ Այսինքն ու դրանց դնեք բոլորին մի հարթության մեջ, սխալ ա, ըստիս։ Իսկ քանի օր պայքարեց հայ զինվորը հայ կամավորը Մատաղիսի համար եւ ի վերջո ինչպես ընկավ Մատաղիսը։ Նայեք, Մատաղիսը Վահե Մեկո, որտեղ ես եմ եղել նահանջող վերջի զինվորը, գիշերը հոկտեմբերի 3-ի գիշերը 3-ից կես այկել անցել, բայց այնտեղ տեղեր են եղել, ասենք բարձունքներ են եղել, որ մնացել են, ասենք փոքր խմբերով մնացել են փոքրիկ, բայց ընդհանուր զորքը Մատաղիսի նահանջով որ եղելա, դա հոկտեմբերի 3-ի արդեն լույսը որ բացվելա, այնտեղ զորք չի եղել, նահանջ ա եղել։ Այսինքն թիկունքից ա եղել հարվածը, դրա համար զորքը նահանջել ա։ Չէ, չէ, դեմից Թալիշից գրոհելով եկել են, վերցնելով գառնի բարձունքով, դենց կամաց-կամաց եկել են։ Իսկ հնարավոր չէ, որպեսզի այդ հարձակումը կանխել ու թշնամու առաջխաղացումը կանխել, այնքանով ինչքանով որ այդ պայն ռեսուրս կար, չնահանջել, այլ շարունակել պայքարել։ Եթե ի սկզբանե ճիշտ միջոցառումները կատարվեր, պահպանությունից անցնային պաշտպանության, զինտեխնիկան, զորքին տեղաբաշխեին ճիշտ, շատ հնարավոր որ լիներ։ Հիմա մի քիչ գիտեք ինչ, հետին թվով ասել է հեշտ, բայց որ այդտեղ թերացել են, այդ գործը չեն արել, դա միանշանակ է։ Ու չանելու արդյունքում էլ հենց հայտնվելա Մատաղիս Թալիշը այդ վիճակին։ Որ անեին, ես չեմ կարող ասեմ, որ հաստատ չէ լինի այս վիճակը։ Կարող ասենք 10 օրից լինի, կարող էլ չլիներ։ Բայց որ սենց խայտառակ վիճակ չէր լինի, դա միանշանակ։ Ասենք նույն եղնիկներում ո՞նց է կատարել են այդ ամեն ինչը, մնացելա նույն գրողն ա եղել, ինչ եղնիկների վրա, ինչ Մատաղիս։ Նույն ձևի նույն գրողն ա եղել, այնտեղ մնացելա, այնտեղ չի մնացել զորքը։ Ավետիս վստահեմ դու էլ լսած կլինես, որ զինվորները փախնում էին, դե ինչ անեին, հո մսաղացի բերանը չէին ընկնելու։ Քո գնահատականը նաև այս առումով։ Ենենց իմ համար մի տեսակ ռուսերեն այդ բառը կասեմ, ամբիդնիա, որ այտենց անթատ փախնելուց են խոսում, անթատ փախնելուց եղել է, ասում եմ, իսկապես եղել է, պանիկայ ա եղել, անկազմակերպվածության արդյունքում եղել, որ մարդիկ ուղղակի փախել են, չեն իմացել ինչ անեն, պատրաստ չեն եղել, ոչ հոգեբանորեն, ոչ ֆիզիկապես, բայց դա ավելի շատ, ավելի քիչ տոկոսն ա եղել, քան մնացողները, մնացողների մասին չեն խոսում, անթատ հիմա ոնց որ ուզենան ամեն գնով բանակին վարկա բեկեն, անթատ բանակի անունը գցեն, բայց չէ, ունենք, չունենք, էս է, լավն է, վատն է, պետք է հասկանանք սխալները, բաց թողումները, որ տեղի ունեցել բանակում, շտկենք, ուժեղացնենք, եթե մենք մեր ազգային բանակը, մեր ուժեղ բանակը չստեղծենք, ստիպված ուրիշի բանակն ենք կերակրելու պահենք, ոնց որ եղել է դարի շարունակ, հայ զինվորը, մենք բանակետություն չենք ունեցել բանակ, հայ զինվորը էլ թուրքերի համար կռվել, էլ պարսիկների, էլ ռուսների, բոլորի համար կռվել է, բացի այ երկրից։ Ես ա, ինչ ունենք, ես ա, ու մեր բանակը լավ էլ բանակ ա, ասեմ իրականում, մի քիչ գրագեց, մի քիչ գրագեց, եթե քաղաքական մոտեցում լինի, ոչ թե ռազմական, այլ քաղաքական, վերևից հստակ դոկտրինը գծվի ու բանակը այդ ուղությամբ գնա, այն դոկտրինը, որը որ մեր բանակը շարժվել ա, ինքը այդքան էլ արդյունավետ չէր, ցույց տվեց, բայց դա արդեն զինվորականի, զինվորի սպայի մեղքը չի, հնդիրը չի, դա վերևից քաղաքական վերնախ ավտայներ շարունակ գծել, ասել, այս սենց ա մեր բանակը գնում, նրանք էլ տալ են այդ գծով։ Բայց պետք է այդ դա փոխվի, այդտեղից ա խնդիրը, ու դրա պատճառն ա, որ մեր բանակը չկարողացավ ավելի լավ իրեն դրսևորի պատերազմի օրերին։ Իսկ եթե ամփոփենք, ով է իրականում մեղավոր այդ կազմակերպած անկազմակերպվածության համար, դուք եղել եք ներսում, ձեր մաշկի վրա եք զգացել այն ամեն ինչը, ինչ եղել է,
Արցախյան իշխանությունները, Հայաստանյան իշխանությունները, Պաշտպանության բանակը, Պաշտպանության նախարարությունը, մենք միշտ խոսում ենք հայ ժողովուրդը առհասարակ ունի այսպիսի սովորություն, բոլորը մեղավոր են, բացի ինձանից, ձեզանից։ Բայց եկեք այսօր խոսենք գոնե փաստերով, գոնե ենթադրություն, ոչ թե ենթադրություններով, այլ փաստերով։ Ովքեր են, եթե գոնե անուններ չենք հնչեցնում, այլ գոնե կոնկրետ գերատեսչություններ, որովհետև այո, շատ ճիշտ եք նշում, մենք անընդհատ խոսում ենք, որ մեղավոր են, մեղավոր են ու հետևում թողելով մի շարք սխրանքներ գործած իրականում հայ զինվորների, հայ սպաների, ովքեր արել են հնարավորն ու անհնարը, որպեսզի չհասնենք այսօրվան։ Նայեք, գլոբալ առումով թիվ 1 պատասխանատուն օրվա իշխանությունն է։ Համ քաղաքական, համ զինվորական, թիվ 1 պատասխանատուն իրանք են։ Մեղավորները ընդհանուր զինադադարից հետո 94 թվականից հետո, ովքեր զբաղեցրել են քաղաքական եւ զինվորական բարձր պաշտոնները, 26 տարի շարունակ մենք բանակը չենք կարողացել մեր ճիշտ կառավարենք, ճիշտ զարգացնենք։ Իսկ տեղային փոքրիկ լոկալ դրվագներով մեղավորները գնդի հրամանատարներն են, տեղակալները, որն է որ գնդի հրամանատարները ավելի բանիմաց խելացի սպայեր են եղել, համարցակ, դա ավելի հեշտ է եղել։ Իսկ գլոբալ առումով պատասխանատուն քաղաքական եւ զինվորական բարձր, ասենք ԳՇՆ-ը, ՊՆ-ն, ԳՇՆ, ու օրվա իշխանություն, նրանք են մեղավորները։ Դա աշխարհում ընդունված է, որ այդ օր հաղթեին էլ իրանք էին, ոսորած կոպեր շակերտներ մեջ մեղավորը լինելու, պարտվանք էլ իրանք են մեղավորը։ Իսկ գլոբալ առումով իրականում մենք զինադադարից հետո տարիներ շարունակ մեր բանակը այն որ փողով պաշտոններ են նշանակել, ծանոթով գործեր են դզել, դրանք բոլորը բանակը բարուալ նքել էին, կազմալուծել էին, վերահասցրել էին այդ մակարդակին։ Պոստեր կային 94 թվականից զինադադարից հետո դրած պոստեր էին միջև 2020 թվականը, ճանապարհ չկար։ Հոսանքներ այդ վերջերն են պոստերը քաշել, 10 ապրիլյանից հետո էին եղել։ Հոսանք չկա, հասկանում եք, 21-րդ դար հոսանքի երկիր, ասա հոսանքի խնդիր չունենք, հոսանք չկա։ Մոբիլյուսի տակ են մարդիկ նստել քնել երել։ Այսինքն ընդհանուր առմամբ մենք պատրաստ չէինք լայնամասշտաբ ռազմական գործողություններ։ Պատրաստը էլի պատրաստ չէինք, բայց եթե մի քիչ կազմակերպված լիներ, այս աղետալի վիճակին չէր բերի։ Բերեց այս աղետալի վիճակին մեր անկազմակերպվածությունը ուղղակի։ Կոնկրետ Մատաղիսի գնդի հրամանատարը միջև վերջին պահը եղել է զինվորի կամավորի կողքին։ Մի պահը բազը բաշու Մատաղիսի գնդի հրամանատարը հիմա ուր է։ Ու այն ժամանակ էլ թե ուր ա եղել, դա ոչ մեկ չգիտի։ Թիվ 1 պատասխանատուն Մատաղիսի այդ դեպքի հետ կապված առիթներ ունեցել եմ ասելուն, այո։ Նրան կազմակերպվածության պատճառն է եղել, որ այտենց խայտարակ ձևի ամեն ինչ տեղի ունեցել։ Այսինքն դուք այնտեղ նրան չեք հանդիպել, չեք տեսել։ Չեմ տեսել ես։ Իսկ զինվորները ինչ էին պատմում նրա մասին։ Զինվորները այդ պահին աշխատում էին դրան, այտենց բաների մասին չխոսան, ասեմ։ Ես դες նահանջող զինվորին եմ տեսել, ով իրա որ այլև իրա կապել ենք ջուր, ծառավ այլև ջուր ենք տվել, իրանք եկեն նահանջել են։ Զինվորը ինքը իրականում պատրաստ էր մնալու, նայեք, երբ որ մենք ականանդեր չունենք, երբ որ նահանջում էին, մեկի մոտ ականանետ կար, մեր ընկերն ասեց, դե տուն ինձ հետի, մեկա դու նահանջում ես, որ գան, գոնը մենք մնանք։ Զինվորն ասեց, բա որ ասեն, հետ դարձեք, հետ են գնում։ Այսինքն այդ զինվորը ինքը հոգեբանորեն պատրաստ էր, ասեց, բա որ ինձ ասեն, հետ են գնում, ես այդ զենքը տամ քեզի հետո, ես ո՞նց հետ գնամ։ Հասկանում եք, նա պատրաստ էր, նրան ասել էին նահանջին, նահանջել էր։ Դրա համար ասում որ անդադարում են փախել է զինվորը, չէ, զինվորը չի փախել, եղել են դեպքեր, բայց չի փախել, չի կարելի ասել որ զինվորը փախել է։ Նահանջի հրամանը կոնկրետ այդ հատվածում ով է տվել։ Դա արդեն գշեից են տալիս, դա չէր կարա գնդի հրամանը տալի մակարդակով լինի, արդեն որ կորել է ամեն ինչ, վերջացել է, դել մնալու բան չկար, իմաստ չկար։ Ավետիս մենք խոսեցինք հերոսական դրվագների մասին, կուզենամ խոսենք նաև լուսավորի մասին, հա։ Կհիշեք մի քանի հերոսական դրվագներ, որոնց ականատես եք եղել ռազմիդաշտում եւ որոնց հետ բախվելիս ակամայիս այդ ծանր իրավիճակում ժպիտ է առաջացրել ձեզ մոտ։ Դες դեպքեր իրականում եղել են, ցավոք ոչ շատ։ Ինքը համ
sense ես բանը, բայց իրականում հոգուս խորքում թախսից կա, որտեղ այդ դեպքերի հետ անթադ կապված ինչ որ վերջում վատ ձևով է էլի հա ինքը ավարտվում։ Եղել են մեր տղաները, այդ որ արեգասարում են հանդիպել էին տես ճշնամուն։ Ասենք մեր հովսեփը չէր կարող խառնվել իրենց։ Ուղղակի դեմ դիմաց էին դուրս եկել մի քանի մետրի վրա։ Ինքը չէր խառնվել, պանիկայի մեջ չէր ընկել, դրա արդյունքում համ իրենց այդ վաշներ դուրս եկել, համ ճշնամուն ահագին մեծ կորուստներ էին պատճառել։ Դրանից հետո երբ որ վիրավոր էր եղել, ինքն մի քիչ ծանր քաշի տղա էր եղել, ես մեր ընկեր Արմանը ուսերին գցած այդ սարը բարձրացրել էր, որ տես այդ յանի ծանր էր, որ ասում եմ Արման ջան, այստեղ խփում են դու այդ տղուն ո՞նց ես հանդեսում, ի՞նչ անի, հո չի թողի ստե։ Հովսեփ Ղազարյանի մասն է։ Հա, Հովսեփը ուղղակի չէր խառնվել իար ու լավ վնաս էր տվել ճշնամուն։ Իսկ ամենացավոտ դրվագը։ Ամենացավոտ դրվագը ընդհանուր պատրաստման հետ կապված ամենացավոտ ու դաժան դրվագը այդ մատալուսի նահանջն այլ է ինձ համար։ Հոգեբանորեն ինքը շատ ընկճող ծանր իրավիճակ էր այդ պահին, երբ որ դու տեսնում ես մոտ 1200 հոգին ոնց հատ ես գլխի կոր, մեկը արնական, մեկը լացելով, մեկը հպարտությամբ նահանջում, դա է ամենածանր դրվագը, այդ հոկտեմբերի 2-ն ու 3-ն են եղել։ Տես Ավետիս, դու ասացիր, որ ունեցել են կազմակերպված անկազմակերպվածություն, եւ եթե բանակը ժամանակին կարողանար ճիշտ դասեր քաղել, գուցե այս իրավիճակը չունենայինք։ Հիմա պատերազմից 1.5 տարի անց, այսօր ըստ քեզ, տեսնելով այնքանով, ինչքանով որ բոլորս ականատես ենք լինում, բնական է դու ներսում ես եւ տեղյակ ես բարեփոխումներին, եթե այդպիսի կան, որպիսի մանրամասը խոսես, բայց այն քայլերը, որոնք որոշտեղության տեսանելի են, այսօր բանակը կարողանում է դասեր քաղել համարժեք, որպիսի եթե թշնամին մեկ անգամ եւս փորձի նախահարձակ լինել, մենք կարողանանք հավուր պատշաճի պատասխան տալ։ Իհարկե ռեֆորմներ որոշակի առումով կատարվում են, դրանք ինչքանով են լիարժեք, դա ես չեմ կարող ասել, բայց որոշակի ռեֆորմներ կատարվում են եւ կարամ հակառակն էլ ասեմ, որ մենք շատ տեղեր այո դասեր չենք քաղել։ Հիմա նայեք ռուս-ուկրաինական պատերազմում մենք կարանք ստեղ լիքը բաներ սովորենք։ Ստեղ լիքը բաներ կարող կայլա դասեր քաղել։ Էլի ես չգիտեմ կատարում են իրանք թե չէ։ Այս վերջերս ինչ որ չգիտեմ այդ օրենքը ընդունվեց թե չէ, օրենքի նախագիծը, որ զոհվածների եղբայրներին չեն տանում ծառայություն, ասես կամ միայնակ զավակներին։ Սա вообще մի հատ անմիտ, չգիտեմ դա ինչով են մտածել այդ մարդիկ, են տենց օրենքի նախագիծ բերել ազգային ժողով, իբր շատ զինվոր ունենք, մարկային մեծ թիվ ունենք, հիմա մի հատ էլ ասում են, որ դա ծնողների պահանջն է։ Այդ որտեղ էր ծնողների պահանջը, ոչ մեկը չտեսավ։ Դա ուղղակի քաղաքական ինչ որ դիվիդենդ հավաքելու մի բան էր, ես թվում է, որը որ սխալ էր եւ պետք չէր, այս պահին գոնե մեզի տենց բան հաստատ պետք չէր։ Ըստ քեզ այսօր հայ զինվորը, հայ կամավորը ունի այն բարոյական ոգին, այն բարձր ոգին, որն ուներ մինչև 44-օրյա պատերազմը, հաշվի առնելով իրողությունները։ Որովհետև այսօր շատերն են խոսում, շատերն են բարձրաձայնում, որ բանակը բարոյալեկված է, հայ զինվորը բարոյալեկված է։ Ոչ միայն բանակը, ընդհանուր հասարակությունը հիմա բարոյալեկված է, մարտական ոգին ինչ խոսք ընկճված է, ընկածա, ցավոք սրտի։ Բայց դա չի նշանակում, մենք պետք է համակերպենք, որ մեր բարոյական ոգին ընկածա, բանակի մարտունակությունը ընկածա։ Հակառակը, պետք է դասեր քաղենք ու քայլ-քայլ, թե ժողովրդի հասարակության մարտական ոգին, թե բանակի մարտական ոգին բարձրացնենք։ Մեծ հաշվով հասարակությունից է իմպուլսը գնում դեպի բանակ, ու ոնց գնաց, ընդ է բանակը ընդունում է։ Մեզնից է կախված։ Պետք է մենք մի բան հստակ իմանանք, որ բանակն է, որ մենք ինքնիշխանությունը, երկրի անկախությունը պահելու է։ Պետք է մեր ամբողջ ջանքն ու եռանդը ուղենք դեպի բանակ։ Եվ ամփոփելով մեր զրույցը, եթե Աստված մի արածցե, նորից պատերազմ սկսպի, իսկ մենք տեսնում ենք, որ թշնամին հանգիստ չի նստել, անգամ նոյեմբերի 9-ի համաձայնագրից հետո շարունակում են սահմանում զենքերը չլռել, ունենում ենք բարբերաբար զոհեր, վիրավոր տղաներ, ինչպես հայ-ադրբեջանական, այնպես էլ արցախա-ադրբեջանական սահմանին։
պատրաստ եք դուք, ձեր ընկերները, նրանք ովքեր որ պատերազմի բոթը լսելու առաջին իսկ օրը ինչպես որ մեկնեցիք ռազմիտաշտ, այնպես էլ այսօր նույն ոգևորությամբ, նույն այսպես կազմով պատրաստ եք մեկնել ռազմիտաշտ, եւ եթե այսօր լինի պատերազմ, ի՞նչ կփոխեիք դուք ձեր գործողություններում։ Յուրաքանչյուրս եկեք խոսենք յուրաքանչյուրս մեր գործողությունների մասին, որպեսզի ընդհանուր հասկանալի։ Մենք հիմա էլ մարզումներ ենք իրականացնում իրականում։ Այո, մարտական եղբայրությունը, մեծ Տիգրանը ու նման խմբեր շատ կան ու լավ է դա, որ մարզումներ են անցկացնում։ Քաղաքացիները ավելի զենքին տիրապետելու այդ գործում ավելի կհմտանան։ Դրանք իրականում լավ են։ Գա, հուսով եմ գա մի օր, որ այս բոլոր խմբերը սինխրոնի արդ կաշխատեն, որպեսզի ավելի համակարգված տեղի ունենա դա։ Մենք պատրաստ ենք, թե չէ, մենք ուղղակի այլընտրանք չունենք այս որ սկսվավ գնալ չգնալու հետ կապված։ Այդ հարցը քննարկման ենթակա էլ չէ։ Ոնց որ գնացինք 20 թվականին, նույնը հիմա պետք է գնանք։ Կսկսվի, կգնանք, չի սկսվի, ավելի լավ, կմնանք, մեր գործերը կզարգացնենք, կպատրաստենք մինչև սկսվելուն, իսկ սկսվելը մի օր սկսվելու է, մեկը սանով չավարտվեց։ Սա ընդամենը մի փուլն էր, որ անցանք, հերթական փուլն էր, մենք մի ուրիշ փուլի մեջ ենք։ Հիմա էլ պատերազմը ոչ ակտիվ դեր իհարկե գնում է, ինֆորմացիոն դաշտում, դեր ասած այդ սահմանում լինում են բախումներ, զոհեր, պասիվ ձևով ինքը ընթանում է ու պետք է ուրիշ գիշեր մենք պատրաստվենք բոլորով, թե առաջին հերթին հոգեբանորեն մենք պետք է պատրաստվենք, այո, որ կլինի պատերազմ, մեզանից շատերը կզոհվենք, ապա հենց մենք զոհվենք, բայց դա այն գինն է, որը որ պետք է վճարեն հասարակությունները ազատ եւ արժանապատիվ ինքնիշխան երկրում ապրելու համար։ Իսկ հասարակությունները զարգանում եւ հաստատ ինքնահաստատվում են, կարողանում են արդյունքի հասնել, եթե ունեն ինքնիշխան ազատ երկիր։ Նայեք աշխարհում, որ երկրներում են կենսամակարդակը, մարդիկ ավելի երջանիկ ու առողջ ապրում։ Այն երկրները, ովքեր որ հարաբերական, ասենք, լավ մեծ մասով ինքնիշխան անկախ երկրներ են։ Ավետիս, եւ վերջում կուզենայի քո խոսքը հղայիր այն տղաներին, այն ծնողներին, որոնք որ քիչ առաջ խոսեցին օրենքի նախագծի մասին, որոնք որ մտածում են, որ այլ կռվել պետք չի, եթե իրենց ընտանիքից մի որդի զոհվել է, այլևս մյուսները պետք է չպայքարեն, որովհետև նրանք արդեն իրենց պարտքը տվել են հայրենիքին։ Դուք անցել եք, տեսեք, պատերազմի ողջ դժողքի միջոցով, դուք եւ ձեր ընկերները, բայց այսօր էլ պատրաստական եք մեկնել եւ կյանքի գնով պաշտպանել հայրենիքը։ Ինչ պետք է ներքուստ արթնանա մարդու մեջ, որպիսի այդ բարոյալքված վիճակը կարողանաք հաղթահարեք ներքին վախերը եւ նորից պայքարելու ձգտում առաջանա։ Առաջին հերթին զովաստաղաների եղբայրներին, նրանց մոտ պետք է վրեժի զգացումը լինի։ Ուղղակի ես որպես մարդ, որպես տղա եմ ասում, էլի ոնց կարելի է համակերպել այդ վրեժի զգացումը։ Իրանց պետք է առաջ մղի առաջին հերթին այդ վրեժի զգացումը։ Ես որպես մարդ, ով ինկերներա կործրել, վրեժի զգացումը ինձ օր ու գիշեր իմ մեջ է։ Ինքը, եւ ես ձեզ ասեմ, քայքայի չհատկություն ունի վրեժի զգացումը եւ ուշ տվող մոտիվացիա տվող։ Այդ վրեժի զգացումը պետք է տղերքին առաջ։ Պետք է հաղթի մոտիվացիան։ Այո, պետք է այդ վրեժի զգացումով իրանք սպասեն հարմար առիթին։ Ես այդպես եմ պատկերացնում։ Թշնամին ինքը միշտ էլ փորձելու է առաջ գա, պետք է սպասենք հարմար պահին ու դուրս գանք ճակատ։ Այս շնորհակալ եմ շատ հետաքրքիր եւ բովանդակալի զրույցի համար։